Han und hors jev ortu jev surpoku. Amen. Park asun, aysorva hamarel sireli kuyrer yev paytner, vor tiro chnorkov norits megtegh havakvetsink. Ինչպես գիտեք, երեք մեր եկեղեցին տոնում էր տիարն ընթարաչի տոնը, եւ շատ հետաքրքիր բաներ կատարվեցին այդ օրը, երբ որ երբեմն փողոցներով ման էին գալիս, նայում էինք, մարդիկ ամեն մեկի ինչ-որ մի բան ճարել էր մի տեղից, վառում էին, որ կողքերը պտտվեն, թռնեն, սենց կողքից որ նայում էիր, տեսնում էիր, որ իրար հարցնում են, հա, հիմա ինչ ենք անում, քանի շրջան պիտի պտտվենք, ոնց պիտի թռնենք եւ այլն, բայց դժբախտաբար մի փոքր բան կա մեր սրտի մեջ, որ երբեմն մարդիկ այս տեսանելի բաները ուզում են կատարեն անեն, բայց հոգևոր կողմը կարծես թե մի կողմ թողնված լինի, բայց փառք ասում, որ թե հեռուստատեսությամբ թե առհասարակ եթերից էլ հնչեցին բուն խորհրդի տոնը և շատ հարցեր են ուղում հոգևորականներին, արդյոք դա ճիշտ է, սխալ է, ինչպիսի տոն է, դուք ինքներդ ինձանից լավ գիտեք, և լավ էր, որ այդպես մարդկանց հարցերին պատասխան էր տրվում, և այդ օրերին այդ օրը ընթերցում էին հետևյալ հատվածը Ավետարանից, Ֆուկասի Ավետարան, երկրորդ գլուխ, 22-րդ տնից պետք է ընթերցենք, միասին կարդանք. Հանուն հոր, և որդու, և Սուրբ Հոգու, ամեն. Մովսեսի օրենքի համեմատ, երբ նրանց մաքրության օրերը լրացան, Երուսաղեմ տարան զանիկա տիրոջը առջև հանելու, ինչպես գրված է տիրոջ օրենքի մեջ, թե ամեն արու, որ արգանդ կվանա, տիրոջը սուրբ ասվի։ Տիրոջ օրենքի մեջ ասվացի պես ընծատալու զույգ տատրակ կամ աղավնու երկու ձակ, այն ժամանակ Երուսաղեմի մեջ մարդ մկար, որուն անունը Սիմոն էր, նա արդար ու աստվածավախ էր, Իսրայելի մխիթարությանը կսպասեր ու Սուրբ Հոգին նրա վրա էր։ Անոր հայտնված էր Սուրբ Հոգին, թե մահ պիտի չտեսնե, մինչև տիրոջ օծյալը տեսնե, այնալ հոգիով տաճարը եկավ ու երբ ծնող կբերեցին Հիսուս մանուկը, որպեսի օրենքին սովորությամբ էս նրան համարանեն, ինքնալ զանիկա իր գիրկը առավ և օրհնեց Աստված ու ասեց. «Ալ հիմա ով տեր, արձակեք ո ծառատ խաղաղությունով, քո խոսքիդ համեմատ, վասնզի իմ աչքերս տեսան քո փրկությունդ, որ բոլոր ժողովուրդներին առջև պատրաստեցիր, լույս մը հեթանոսները լուսավորելու և փառք քո Իսրայել ժողովրդի»։ Հովսեփ ու նրա մայրը զարմացած էին այն բաների վրա, որոնք նրա համար էր խոսվում։ Սիմոնը օրհնեց նրանց, և նրա մորը Մարիամին ասեց. «Ահա այս մանուկը Իսրայելի մեջ շատ մարդկանց ընկնելու և ելնելու համար ու հակառակության նշան լինելու համար կեցած է, և քո սրտիդ էլ թուր պիտի անցնի, որպեսի այսպես շատ սրտերի խորհուրդները հայտնվեն»։ Ամեն։ Այս հատվածը շատ հետաքրքիր հատված է, սիրելիներ, մենք համարյա թե գրեթե անգիր գիտենք բոլորս այս պատմությունը, և կուզեմ, որ այսօր այս մարդը, որի անունը Սիմոն էր, երեք որ նայում է, մի քանի հետաքրքիր դասեր սովորենք իր կյանքից, երբեք չէին անդրադարձել այս Սիմոն ծերի պատմությանը։ Հետաքրքիր է, որ Մովսեսի օրենքով պետք է ամեն արու զավակ տանեին տիրոջը ընդառաջ, ընծայեին ասում, և այդ օրենքի համաձայն մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի ծնողներն էր, Հիսուսին տարան, և այստեղ գրված է, որ տիրոջ օրենքի մեջ գրված է, որ աղավնու երկու ձակ և զույգ տատրակ պետք է տանեն և ընծայեին տաճարին։ Եվ տեսնում ենք, որ ճիշտ Մովսեսի օրենքի համաձայն Հիսուսի ծնողները վարվում են այսպես, և ընթերցելով հանդիպում ենք մի մարդու, որին ասում է, որի անունը Սիմոն էր, և նա ասում է արդար և աստվածավախ մեկն էր, և Իսրայելի մխիթարությունն էր սպասում ու Սուրբ Հոգին նրա վրա էր։ Առաջի բանը, որ ուզում եմ մենք անդրադարձ անենք, սիրելիներ, շատ կարևոր մի հատկանիշ, որ Սուրբ Հոգին Սիմոն ծերի վրա էր։ Երբեմն հարսանիքներին կամ մարդկանց որդնելուց կամ
բարեմաղթանք տալուց ասում են Սիմոն ծեր լինես, չէ՞։ Ու շատ զույգեր չեն հասկանում ինչ է նշանակում Սիմոն ծեր լինելը, եւ ասում են ինչի եք ասում Սիմոն ծեր, ով այդ Սիմոնը։ Իրականում շատ հետաքրքիր անձնավորություն է Սիմոն ծերը եղել։ Եվ ասում են նա արդար եւ աստվածավահ մարդ էր։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, եթե մենք այսօր ասում ենք, որ Աստված մեր հետ է, մեր մեջ է Սուրբ Հոգի Աստվածը, մենք արդյոք այսօր այդ աստվածավախությունը եւ այդ արդարության հետեւ ենք։ Եթե մենք ասում ենք, այս մարդու մեջ կա Սուրբ Հոգին, նշանակում է ինքը պետք է լինի եւ աստվածավախ, եւ պետք է արդար լինի։ Մենք պետք է միշտ այս բանի հետևից լինենք։ Զարմանալի մի բան է, դեռ Սուրբ Հոգին չէր եկել աշխարհ, Հիսուս Քրիստոսը դեռ չէր համարձվել երկինք, հիշում եք, ասես, ես պիտի գնամ, որ Սուրբ Հոգի մխիթարի չգա։ Դուք բոլորդ գիտեք, որ հին ուխտի ժամանակ, թե մարգարեները և թե հատուկ ոծված այս թագավորները, Սուրբ Հոգին իրանց վրա էր սիրելիներ։ Եվ Սուրբ Հոգին նույն ձևով կարդում ենք և տեսնում ենք, որ Սուրբ Հոգին ասում է Սիմոնի վրա էր։ Եվ նա Սուրբ Հոգին ունենալով Աստծո խոսքը ասում է, որ նա կատարյալ եւ աստվածավախ եւ արդար մարդ էր։ Ուրեմն առաջի բանը մեր համար որպես քրիստոնյա մենք սովորում ենք Սիմոն ծերից, որ առաջինը մենք կարողանանք հաղորդ լինենք այդ Սուրբ Հոգի Աստծո հետ։ Առաջինը, որ Սուրբ Հոգին մեր մեջ լինի։ Եվ Աստծո խոսքը ասում է՝ «Մի տրտմեցրեք Սուրբ Հոգուն, որով դուք կընկվեցիք փրկության օրվա համար»։ Ուրեմն, երբ որ մենք որպես քրիստոնյա մեղք ենք գործում, Աստծո կամքին պատվիրանին հակառակ ինչ որ քայլ ենք անում, մենք հիշենք, որ մեր մեջ զորավոր մեկը կա։ Սուրբ Հոգի Աստվածն է մեր մեջ բնակվում, սիրելիներ։ Ոչ թե մեր վրա է ինքը, այլ մեր մեջ է, մեր սրտի մեջ է։ Եվ ինքը մեզ զորություն է տալիս այսօր, որ մենք այս աշխարհին մեղքի սատանային հաղթենք։ Եվ շատ կարևոր է, որ մենք հիշենք, որ մեր մեջ զորավոր մեկը կա։ Մեր մեջ Աստված է թագավորում, եւ պետք է մենք ցույց տանք, որ մեղքը մեր վրա իշխանություն ունենա։ Էսի շատ մեծ բարի դուր է, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մենք անդրադարձ անենք մեր ներս եւ հիշենք, մեր մեջ ինչ որ մեկը չի, որ թույլ պարտված մեղքին գերի մեկն է։ Մեր մեջ Աստված է բնակվում, եւ թույլ տանք, որ այդ Սուրբ Հոգի Աստվածը մեր սրտի բոլոր անկյունների մեջ ինչ անի, սիրելիներ, թագավորի։ Տեսնում ենք, որ այս Սիմոն ծերը Իսրայելի մխիթարության մեջ սպասում։ Այս սպասելը շատ կարևոր բան է։ Երբ որ ես նորադարձ էի մեր տարեց եղբայրների հետ, երբ որ խոսում էի, հարց տվեցի, ասեցի, լավ, ոնց կարա մարդը համբերություն սովորի։ Ասաց Լևոն ջան, համբերելով դի սովորես համբերել։ Ոնց կարանք մենք սպասենք, մենք դի սովորենք սպասել։ Մի օր, երբ որ արդ երկիր էի գնացել, վերադառնալուց այդ մինչև ինքնաթիռ մտնելը, այդպես սրահ կա, որը կոչվում է սպասասրահ։ Եվ երբ որ ուշադիր նայում ես, ամեն մարդ մի բանով զբաղվում է, մինչև գա իր ժամանակը, որ ինքը նստի ինքնաթիռ գնա։ Մարդիկ կան տարբեր բաներով են զբաղված։ Շատ կարևոր է մեր համար որպես քրիստոնյա, սիրելիներ, որ մենք ճիշտ հասկանանք այս սպասելը։ Սիմոն ծերը սպասում էր Իսրայելի մխիթարությանը։ Մենք էլ այսօր տիրոջ ընդառաջ գնալով, մենք էլ այսօր պետք է ինչ անենք, սպասենք Հիսուս Քրիստոսի գալստին։ Մեր Տերը շուտով պիտի գա, ոնց ենք մենք սպասում տիրոջ գալստին։ Այսօր շատերը ժամանակ անցկացնելու համար մի գուցե տարբեր գործունեություն են ծավալում։ Եվ այս բանը նույնը մեր կյանքի մեջ է շատ անգամ լինում, մենք սպասել հասկանում ենք այս աշխարհը վայելենք, ինչ գիտենք անենք, լավ, երբ որ Տերը գա, նոր կասեմ Հիսուս ջան, ես եկա, չէ։ Սպասելը մենք պետք է սպասենք Աստծո խոսքի համեմատ։ Աստված մեզ ասում է ամեն օր հարատևեք աղոթքի մեջ, սա սպասելու ձևերից մեկն է։ Ամեն օր Աստծո խոսքով Տիրոջը հանդիպենք, սա սպասելու ձևերից մեկն է։ Երբ որ մենք պարապ նստում ու սպասում ենք, մենք կձանձրանանք, կհոգնենք։ Բայց մեզ Աստված ասել է սպասելու ձևը։ Ոնց որ Սիմոն ծերն էր սպասում Իսրայելի մխիթարությանը, մենք էլ ճիշտ Սիմոն ծերի նման այսօր սպասում ենք ում՝ Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստյանը։ Մեզ մարդիկ կարան ծաղրեն, ասեն, «Ի՞նչ ուր եք սպասում, քանի հազար տարի նույն բանն եք կրկնում»։ Չհավատանք այս խոսքերին, սիրելիներ։ Մենք համբերությամբ Աստծոն վստահելով կարողանանք սպասենք մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։
Նրան ասում է հայտնված էր Սուրբ Հոգին, թե մահ պիտի չտեսնի, մինչև տիրոջ օծյալը տեսնի։ Ուրեմն տեսնում ենք այստեղից, որ Սիմոն ծերը շատ հետաքրքիր մարդ էր, ինքը գտնվում էր հաղորդակցության մեջ Սուրբ Հոգի Աստծո հետ։ Ասում է նաև Սուրբ Հոգին, նրան հայտնված էր Սուրբ Հոգուց։ Երբեմն մենք մեր հոգևոր կյանքի մեջ, եթե չենք կարողանում հաղորդակցվել Աստծո հետ, մենք շատ դժվարությամբ կարող ենք լսենք Տիրոջ ձայնը, սիրելիներ։ Այս հաղորդակցությունը այնքան մտերմիկ պետք է լինի, ամեն օր այնքան պետք է աճեցնենք մեր մեջ, որ կարողանանք լսենք Տիրոջ ձայնը, որ պահին ինչ որ ասի։ Մի հետաքրքիր օրինակ կա, ասում է, ոչ մի ծնող երբեք երեխան, երբ որ ծնվում է, ինքը չի դադարում երեխու հետ խոսալ, ինքը չի ասում, թող երեխես մեծանա, դառնա 2 տարեկան, նոր խոսան, որ հասկանա։ Այդ երեխեն փոքր է, նորածին է, ինքը տակը միգուցե կեղտոտում է, սոված է, լացում է, ծնողը այդ երեխու հետ անընդհատ խոսալով է աշխատանք կանում, անընդհատ։ Երեխեն չի հասկանում, գվում, բվում է հանում, չէ, բայց մենք խոսում ենք, վայ, տես ով եկավ, այն ինչ է, ես ասեց, այն ասեց։ Ու երբ որ երեխան անընդհատ, մենք որպես ծնող երեխայի հետ խոսում ենք, ինքը գալիս է մի տարիք, սկսում արդեն ինքը բառեր ասել։ Պատկերացրեք, մենք չխոսայինք, եվ այդ երեխեն մեծանար 2 տարեկան, եվս մի 2 տարի պետք կլիներ, որ մենք նորից խոսայինք, որ այս երեխեն հասկանա, ինչի մասին է խոսքը։ Ճիշտ այսպես, սիրելիներ, Սուրբ Հոգի Աստվածը միշտ մեր հետ խոսում է։ Երբեմն մենք այդ երեխու նման ենք, հլը չենք հասկանում, չենք կարող իմանանք ոնց է խոսում, բայց Աստված մեր հետ գիտեն, խոսում է իր խոսքի միջոցով։ Եվ երբեմն որպես քրիստոնյաներ մենք Աստծո խոսքը չիմանանք, Սուրբ Հոգին ոնց խոսային հետ։ Ինքը շատ ձևեր ունի խոսալու, բայց առաջինը, որ Աստծո խոսքը մեզ հայտնվել է, այս գրավոր ամփոփող հայտնությունը, պատգամը, ամբողջությամբ որ տվել է Աստված մեզ, մենք պետք է կարողանանք սանթերցել, հիշել այս բանը, որ Աստված իր խոսքի միջոցով մեզ խոսա։ Մեղքի դեմ ոնց հաղթենք, սատանայի դեմ ոնց մարտնչենք, այս իրավիճակի մեջ ինչպես գործենք, այս ամեն բաները Աստված մեզ կարա հիշացնի, երբ որ մենք հարատևում ենք իր խոսքի մեջ։ Ուրեմն առաջի բանը սա է, որ տեսանք Սուրբ Հոգին մեր մեջը, և Սուրբ Հոգի Աստվածը մեզ զորություն է տալիս։ Երկրորդը, մենք սովորեցինք, որ այս Սիմոն ծերն էր շատ սերտ հաղորդակցության մեջ էր Սուրբ Հոգու հետ, և ինքը ասում է, Սուրբ Հոգուց հայտնված էր, որ ինքը մահ չի տեսնելու։ Ըստ ավանդության դուք գիտեք, ոնց է եղել Սիմոն ծերը, երբ որ հանդիպել է այդ տողերին, որ ասել են, կույսը պիտի հղիանա, ինքը չի հավատացել, ասել է, ոնց կարա տես լինի, տեղը կին է գրել, բայց հետո հաջորդ օրը տեսել է ոսկեղեն տառերով գրված, որ այո, կույսը պիտի հղիանա, և ի ապացույց նրան ասել է, Սիմոն, դու մահ պիտի չտեսնես, մինչև քո աչքերով տեսնես այդ խոստացված փրկչին, օծյալին։ Ասում է, շարնակելով 27-րդ տան մեջ, ասում է, որ նա էլ հոգիով տաճարը եկավ, ու երբ ծնողքը բերեցին Հիսուս մանուկը, որպեսի օրենքին սովորությամբ այս անոր համարանի, ինքն էլ զանիկա իր գիրկը առավ, օրհնեց Աստված ու ասեց։ Տեսնում ենք, որ ասում է Սիմոն ծերը Սուրբ Հոգիով տաճար եկավ։ Երբ որ մենք կարողանանք Աստծո հետ կենդանի հաղորդակցության մեջ լինենք, սիրելիներ, այդ Աստվածը կսկսի ինչ անել, մեզ առաջնորդել։ Ուրեմն երրորդ կարևոր բանը, որ սովորում ենք այս Սիմոն ծերի կյանքից, սա առաջնորդությունն է Սուրբ Հոգով։ Երբեմն մենք մեր կյանքի մեջ որպես քրիստոնյա բաներ ենք անում, և ասում ենք, դա Աստված ասեց, Աստված ասեց, որ անեմ, բայց իրականում կարա հեչ այդպես էլ չլինի։ Եվ մեր առած ամեն գործողությունը մենք չենք կարա վերագրենք, ասենք, Սուրբ Հոգին այդպես ասեց, մենք կսխալվենք։ Շատ կարևոր է ուրեմն զգուշ լինել, և Աստծո հետ շատ մտերմիկ լինել, որպեսի ինքը սկսի մեզ առաջնորդել։ Երբ որ մենք հանձնվում ենք, երբ որ մենք ամեն անգամ խնդրում ենք Տիրոջ առաջնորդությունը անկեղծ սրտով, ինքը կարա մեզ առաջնորդի։ Օրեր են եղել իմ կյանքի մեջ, որ շատ է եղել, դեռ տնից դուրս չգալուց առաջ աղոթք եմ արել, ասել եմ, Տեր Աստված, այսօր ինչ ես ուզում, որ քո համար անեմ, ինչ ձևով ես ուզում, որ ապրեմ, ում ես ուզում, որ քո բարի լուրը փոխանցեմ, դու ինձ առաջնորդի, դու ինձ ցույց տու։ Հավատացեք, այդ օրվա մեջ դեպքեր էր լինում, իրադարձությունները այնպես էր դասավորվում, որ մարդկանց հետ էի հանդիպում, որ կարողանայի Հիսուսի մասին վկայել։
Աստծո բարի լուրը պատմեի։ Շատ զարմանալի դեպքեր։ Իրոք, երբ որ մենք խնդրենք ու սպասենք, Աստված միշտ մեզ առաջնորդում է։ Շատերս չենք առաջնորդվում, որովհետև դադարել ենք իրա ձայնը լսելուց, դադարել ենք իրա հետ մտերմիկ հարաբերություն ունենալուց, հաղորդակցություն ունենալուց։ Սա քրիստոնեական կյանքի ամենավտանգավոր կետերից մեկն է, որ ես ճանաչեմ, իմանամ ու չապրեմ։ Երբ որ ես ասեմ, ես հավատում եմ Աստծուն, ընդունում եմ Հիսուս Քրիստոսին որպես Աստված, բայց ես չեմ ուզում իրա հետ ժամանակ անցկացնել։ Աստված ուզում է մեր հետ հաղորդակցվի, բայց մենք ժամանակ չունենք։ Աստված ուզում է, որ մենք հենց այդ պահին իրա խոսքը ընթերցեինք, մենք ավելի ուրիշ գործերով ենք զբաղվում։ Եվ սա շատ նմանատիպ բան է, սիրելիներ։ Եկեք շատ ուրախալի լինենք, չլինի թե Աստված խոսա մեր հետ, մենք չլսենք, չլինի թե ինքը մեզ առաջնորդի, մենք ուրիշ ճամփեքով հանդարտ գնանք, իր առաջնորդությանը չվստահենք կամ չիմանանք։ Եվ այս Սիմոն ծերը, երբ որ մանուկին գրկում, սիրելիներ, ինչ է ասում, ասում է, սկսեց Աստված օրհնել և ասեց, «Ալ հիմա ով տեր, արձակեք քո ծառատ խաղաղությունով, որ քո խոսքիդ համեմատ, վասնզի իմ աչքերս տեսան քո փրկությունդ, որ բոլոր ժողովուրդների առջև պատրաստեցիր, լույսմը հեթանոսները լուսավորելու, և փառք քո Իսրայել ժողովրդին. Հովսեփ ու անոր մայրը զարմացած էին այն բաների վրա, որոնք նրա համար էր խոսվում. Սիմոնը օրհնեց ձանիկը և անոր մորը Մարիամին ասեց. «Ահա այս մանուկը Իսրայելի մեջ շատ մարդկանց ընկնելու ու ելնելու համար ու հակառակության նշանը լինելու համար կեցած է»։ Ուրեմն 4-րդ կարևոր բանը, որ մենք Սուրբ Հոգով առաջնորդվենք, լսենք Աստծո ձայնը, ոնց որ Սիմոն ծերը կարծես թե մարգարեացավ, ինքը կարացավ, ասի, ինչ ա սպասում այս մանուկը, որ եկավ, ինչ ա լինելու այս մանուկի հետ կապված։ Երբեմն որպես քրիստոնյաներ, չակերտավոր ասած, մենք էլ կարիք ունենք, որ մարգարեանանք, եթե շարժվում ենք Աստծո խոսքով, մենք էլ կարանք հոգիով քննենք իրավիճակները, դեպքերը, հա, կարողանանք բաներ ասենք, բայց ամենամեծ ու կարևոր բանը սա է, սիրելիներ, որ մենք կարողանանք Աստծո խոսքի հիմքի վրա մարդկանց ճշմարտությունը ասել։ Տեսնում ենք, որ Սիմոն ծերի այս մարգարեությունը ինչ էր, նա Աստծո խոսքը ասեց, որ այս մանուկի միջոցով շատ ազգեր պիտի օրհնվեն, և այս մանուկը շատերի ընկնելու և ելնելու պատճառ պիտի լինի։ Ուրեմն այս 4 կարևոր առանձնահատկությունները Սիմոն ծերի կյանքից շատ կարևոր է, որ մեր կյանքերի մեջ էլ լինի։ Եթե մենք անկեղծ քրիստոնյա ենք, մենք դավանում ենք Հիսուսի անունը, մենք էլ պետք է ձգտենք արդարության և մենք էլ պետք է լինենք աստվածավախ մարդիկ։ Երկրորդ, մենք էլ պետք է կարողանանք հաղորդակցվել Սուրբ Հոգու հետ, ամեն օր այս մտերմիկ հաղորդակցության մեջ լինենք, սիրելիներ։ Երրորդ, մենք պետք է, ոնց որ Սուրբ Հոգին առաջնորդեց Սիմոնին և ինքը մտավ տաճար, տեսավ այդ մանուկը, մենք էլ կարիք ունենք այդ առաջնորդության, սիրելիներ, որ Աստված մեզ առաջնորդի ամեն օր։ Եվ վերջինը, մենք էլ կարիք ունենք Աստծո խոսքը մարդկանց փոխանցելու, տարածելու, հա, մարգարեանալու, ոնց որ Սիմոն ծերը մարգարեացավ։ Ուրեմն, շատ սքանչելի պատմություն և շատ հետաքրքիր դասեր ենք սովորում մեր Սիմոն ծեր եղբորից, և կուզեմ, որ իրոք մեր կյանքի մեջ այս բաները իրականանան, սիրելիներ։ Մենք ամեն օր զգուշավոր լինենք, ամեն օր Աստծո հետ մտերմի կյանքի մեջ լինենք, վստահենք Տիրոջը Հիսուս Քրիստոսին, իրա հետ հաղորդակցվելով, ոնց որ Սիմոն ծերն էր սպասում Իսրայելի մխիթարությանը, մենք էլ սպասենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի գալստյանը, և ամեն ժամանակ, ամեն անգամ պատրաստ լինենք միշտ Տիրոջը ընդառաջ գնալու։ Պատարագի մեջ ասում է, «Քոնը քեզ մատուցեմ», չէ՞։ Շատ կարևոր է, որ Աստված ինչ արել է մեր կյանքերի մեջ, մենք էլ ես մեր կյանքերը վերցրած միշտ Տիրոջը ընդառաջ գնանք, որ Աստված մեզ փոխի, մեզ զորացնի, մեր մեղքերից մաքրի, սրբի և մեզ իրա ուզած անոթները դարձնի, հիմա և հավիտյաններում։ Ամեն։